Abrakadabra. Ես թուղթը տանում ես աղբերս, դնում ես կնգատ բարձի մեջ, ու ինքը քեզանից կբաժանվի։ Բայց դու գոնե կոնկրետ ժամանակ կարող եք ասել։ Կարող ենք ասել, բայց չենք ասի։ Ոնց որ ասում աստղերը թույլ չեն տալիս, այդ ֆիրմայի գաղտնիքն է։ Բայց ասեմ քեզ, էսի շուտ էլ նոր գործ է։ Լավ, անչափ շնորհակալ եմ, Փայլակ բաբա։ Հենց կինս համաձայնվի բաժանվել ինձանից, ես $200 կբերեմ։ Ուզես կտա։ Դե, ցրեսություն, ես… Ենս պասի աղբերս նստի։ Լսում եմ ձեզ։ Ոնց որ ասում եմ, մենք նգարիչ չենք, բայց մենք ենք սիրում են այդ տգլոր գնանիքին նայենք աղբեր։ Որ այդ սիանս միադել ունենաս մոդդ, խաբար արա կամ մի քիչ լերվեմ մոդդ։ Չհասկացա, բայց ինչի համար։ Զուտ պրոֆեսիոնալ հետաքրքրություններից ելնելով աղբերս, ես ուզում եմ ամեն ինչ իմ կլիենտների մասին իմանամ։ Հասկացա։ Հենց սիանսը լինի, ես ձեզ իմաց կտամ։ Դե, ձեզ հաջողություն։ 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 Հաջող, Արիվ։ Թող ասկերի։ Դուր։ Արարա, լավ դու կիշկվ ես։ Լավ գործա չէ։ Արա, եսի լավ գործ չէ, եսի տեղում եք հաջույքա։ Նստածը տեղըտ տուրտում ես աղբեր, իմազար, մարդիկ ես հանում դրա համար փող են տալի, հենն է շնորհակալություն են ասում։ Ու ամենակարևորը, որ սրա համար ոչ մի գերմնական ուժ է պետքի։ Բա, Քերի ջան, Փայլակը շան բախտ ունի։ Ոչինչ, Սերոժ ջան, ոնց որ ասում հիմա մենք էլ մի քիչ այդ շան բախտից կվեգալենք։ Քեզ ուզում եմ մի հատ գործ առաջարկեմ, Սերոժ։ Ինչ գործ։ Ուզում եմ, որ երբ որ Փայլակը օֆիսում չի, իրան մոտ եկած կլիենտներին սաղի խրգես իմ մոտ։ Ո՞նց խրգեմ քո մոտ։ Ո՞նց է խրգում այդ դուրակ։ Ասա, որ Փայլակ բաման ես եմ, թող գամ մոտս։ Ինչքան փող աշխատանք, ախպեր, հալալ կիսվում ենք։ Բայց հաստատ հալալ կիսվելու ես, Քերի։ Քո արև թե չկիսվեմ, Սերոժ ջան։ Դերեմ թխիգա։ Թխեջ, ախպեր։ Արա, այս սեղանը չես սարքի, ասկո, քեբաբը սառնում է, սեղան գցեք։ Ես չեմ հասկանում, ես ինչա կատարվում էստեղ։ Դուք չեք կարողանում ձեր աշխատողներին մի քիչ կուլտուրա սովորեցնեք, լրիվ իրաց կործրել են։ Այդ հանգստացեք, Տիկին ջան, մարդավարի բացատրեք, որ ես էլ իմանամ ինչա եղել։ Ինչ որ եղել է, արդեն եղել, վերջացել է։ Եվ հիմա կարող եք վստահ լինել, որ ես այլևս ձեր խանութից ոչ մի գնում չեմ կատարի։ Դուք ինձ ասեք, ինչ ա եղել, որ ես դրադեմ միջոցներ ձեր կառնեմ։ Այն է եղել, որ ես ձեր աշխատողից զուգարանակ օնք եմ խնդրում, նա ինձ վաննա է առաջարկում։ Ինչի՞։ Այդ ինչին կուզեի, որ նրան հարցնեք, ոչ թե ինձ։ Ինչի՞։ Մարդիկ ամեն բան անում են, որ հաճախորդներ ունենան, շատ հաճախորդներ, դուք դրա հակառակն եք անում։ Իսկ կարելի է իմանալ, որ մի աշխատողնա ձեր նկատմամբ նման վերաբերմունք ցույց տվել։ Չեմ հիշում, ինչ որ փոքր մոգր կոլոտ-մոլոտ մարդ էր, ակցենտով էլ խոսում էր։ Եվ մոռացա ասեմ, որ ինձ ձեր չեր առնում։ Լավ, Տիկին ջան, արդեն պարզ է։ Ես ներողություն եմ խնդրում իմ աշխատակցին նման վերաբերմունքի համար, ձեզ ինչ որ պետք է մենակ ասեք, ես կօգնեմ։ Հիմա արդեն ոչ մի բան, ցտեսություն։ Հաջողություն։
Վայ նորը, տենց էլ մարդկանց հետ կուլտուրական վերաբերվել չսովորար այդտեղը։ Ես չեմ հասկանում ինչ կուլտուրա է, ո՞նց է դες փաղում։ Հաճախորդների հետ նման ձևով կարելի է վերաբերվել։ Չէ, բայց չես փորձում։ Այդի վերանը։ Չորա։ Յա, յա, դա դորա։ Էս ինչ հատա։ Որո՞ն լանիստ է, հենց հիմա։ Այ բաջան աղջան, ես քո հաճախորդները, այտենց էլ խելքի չեկան։ Սերդ կտրի անգրագետ, փոխանակ մեղագաս, մի հատ էլ այդ կներտին ես մեղադրում, արա։ Չէ, բայց ես ինչի պիտի մեղագամ, այ բաջան աղջան, ես արծում ես կգրած լրիվ անմեղ։ Դու որ անմեղ ես, բան չի եկա ու քեզանից բողոքում, հա այդտեղա։ Քեզ քարի անգամ եմ ասել, որ մարդկանց հետ պետք է նուրբ խոսաս, այդ մարդկանց պետք է նենց արես, որ այդ մարդիկ մեր խանութից գոհ կնան, որ վերջից դեմ մտնելը չլինի։ Այ բաջան աղջան, կարող է հենց մի հատ էլ տրնգի պարեմ ուրաստին։ Դու որ պետք էլի բապտի տրնգի էլ պարես, այ ապուշ։ Չէ բաջան աղջան, ես ոնց հասկանում եմ, դու ես քո հաճախորդների շատ ես իրես տվել։ Ես այդ սխալը լուծելու եմ։ Ինենց եմ անելու, որ լրիվ խելքի կան։ Ինչ ասիր արա։ Էդ ուզում ես իմ գործի մեջ գերդ գտնես, հա նորը։ Ու այդ քո չոր ուղեղը ուզում ես բարեփոխումներ անես, հա։ Ոչ որ սեթանելես գլխիս այդ տղա։ Բարեփոխումներ չէ, բաջան աղջան, ուզում եմ ուղղակի փոփոխություն ունենեմ։ Հեմ էլ ես ուր, սետրակ նուր, գինաս ինչ եմ ուզում անեմ, բաջան աղջան, ուզում եմ նենց անեմ, որ կան խնդրվեն, նոր աբրանքը ծախեն։ Այս սովետի վաղտեր ոնց էր, որ մարդիկ մարդ էին մեջ գծում, ազիկ տակից մի բան պլստենու տանում էին, այդ էց եմ ուզում անեմ։ Որ ես դու խելքդ լրիվ ես գցել նորը, ես որ դարնա, հիմա այնքան խանութներ կա, որ եթե սպասարկումդ նորմալ չեղավ, այդ մարդիկ թողեն գնան ուրիշտեղ։ Հիմա սպասարկումից շատ բանա կախված։ Օրինակ, եթե կասեն տար ապրանքը փոխի, ժպիտը դեմքին տար փոխի։ Որ ասում են ապրանքի քանակը նայի, գնա նայի, որ այդ մարդկանց նորմալ ապրանք տաս։ Եթե մի բան չլինում, ասա գնացեք վաղը եկեք տարեք։ Ոչ, այ բաջան աղջան, այդ մարդը եկելա, զուգարանա կոնքա ուզում։ Ես էլ ասում եմ, մեր ունեցածը էս է, իրան առաջարկում եմ, ինձ գիտես ինչ ասում։ Ասում է, բանա, էսի գարշոկ ոնց որ ծախեք։ Էխա դու եղիշ չջղայնանաս, կնաշ եմ վատ։ Արա դու էլ այդ մարդկանց կուլտուրական բացատրի, որ այդ չափի զուգարանակոնք չունենք, ոչ թե վառնա ցույց տուր։ Այդ մարդը ինչ է ուզում, դու ինչ ես ցույց տալիս։ Թող այ բաջան աղջան, ես էլ ուրա չափսերով զուգարանակոնք եմ իրան տվել, ինչ եմ արել, այ։ Հերիկա ապուշ ապուշ դուրս տաս այդ տղա։ Երկրորդն էլ այդ տանես պահեսնում ցույց տաս։ Խանութում ինչ կա թող դրանից օգտվեն։ Էխա այ բաջան աղջան, ախր մենք ապրանքներ ունենք, որ դրանց չի խանութում, այդ րախ համար էլ տանում են պահեստ, էլի։ Դո այ չոր գլուխ, բա որ այդ պահեստից մի բան տանեն, հետո ոնց ես դրա տակից դուրս գալու։ Երկրորդն ինչի խանութում չի ցուցադրված։ Ես պիտի դրանով զբաղվեմ, հա։ Մարդկանց ճղայնացնելու համար մի հատ է քարա։ Չէ բաջան աղջան, ես մտածում եմ, որ ես կլենտը հատուկ եկել էր իմ հետ կրվել, որ դու էլ ինձի գործից ազատեիր, հա։ Դո հերիքա ապուշ ապուշ դուրս տաս այդ տղա։ Պարզ երևում է, որ Սեթոն վրետ ազդելա, արդեն դու էլ ես սկսել Սեթոյի նման մտածել։ Ոպ բաջան աղջան, ես քեզ խնդրում եմ, ինձ Սետրակ Պետրովիչի հետ չհամեմատես։ Մարդ եմ, վիրավորվում եմ, չէ՞։ Դե որ վիրավորում ես, ուրեմն գնա նորմալ մարդավարի սկսի աշխատել, ոչ թե մայմունություն արա։ Դու ախր գրիշ ջան, հասկանում ես, էսի ինձ բանա, որ պիտի հասկանա։ Վերջացու, չեմ ուզում էլ լսեմ։ Են Մակարի վերած ներկերը ստուգել են արդեն տղերքը։ Հա, տղերքը ասում են, ոնց որ նորմալ բան է։ Դե որ նորմալ է, խաբար արեք դրան, թող այդ ներկերը բերի, հենց երևացով տեղ գտնես, թող արագ ծախվի։ Եղավ, հարց չկա բաջան աղջան։ Նայի հիմա էլ չմորանաս այդ տղա։ Չէ, այ բաջան աղջան, ես ես կայի ժամանակ երբ եմ մոռացել որ իմը կայլ մոռանամ։ Քո ձենը միշտ անգժներուս մեջ նա։ Դաժե գիշերը չեմ կարում քնեմ, միշտ լսում եմ։ Գնացնելից։ Սելի չի աշխատում։ Thank you.
Mam, որտեղ ես, մամ? Մամ, ստեղ ես, մամ? Հա, տղա ջան, գլուխս եմ լվանում։ Մամ, բացի դուրը շատ կարևոր բան պետք է ասեմ։ Մամ! Վայ, համբերի դուրը ջարդեցիր այ տղա։ Մամ! Վայ! Ինչ է, Տիգրան ջան, ինչ է եղել? Արի գնանք սենյակ ցույց կտամ։ Ինչ պիտի ցույց տաս։ Արի ցույց կտամ։ Գնա։ Ասա, ասա տեսնեմ ինչ է եղել, սիրտս կանգնում արդեն, վայ։ Մամ, չես պատկերացնում, թե մենք ինչքան հարուստ ենք։ Հարուստ ենք։ Տիգրան ջան, կարող ա Ժորժին մեծ պատվեր են տվել, ոսկու ես տեղյակ չեմ։ Չէ, մամ, ի՞նչ պատվեր, ի՞նչ բան։ Բա ինչ ա եղել, մի նորմալ բան ասա, հասկանամ, վայ։ Նա ինչ եմ գտել։ Ես ինչ ա, Տիգրան։ Փող, լիքը փող։ Փող։ Ես որտեղից ես գտել, Տիգրան։ Աստիճանների վրայից։ Իսկ աստիճանների վրա մարդ չկար։ Չէ։ Չէ։ Իսկ փողերը վերցնելիս քեզ ոչ ոք չի նկատել, Տիգրան ջան։ Այդ ժամանակ ես պատրաստում մենակ էի։ Մամա ջան։ Մամա ջան։ Կյանքիս մեջ այսքան փող մի անգամ չեմ տեսել։ Չէ, այս փողերը, Տիգրան ջան, շտապ հարկավորա տիրոջը վերադարձնել, այս ամեն ինչից լավ հոտ չի գալի։ Ինչ տեր, մամ, այս փողերը տերը հիմա մենք ենք։ Մենք ենք։ Չէ, չէ, բալես, անպայման հարկավորա տիրոջը գտնել ու վերադարձնել, իդես ինչ, սենց թե նենց ուշ թե շուտ պիտի գան այս փողերի հետևից, ավելի լավ է։ Մամ ջան, հիմա ում էլ հարցես փող չես կորցեք, ասի կորցել եմ։ Հենց որ ոչ մեկին էլ չպետք ասենք այս փողերի մասին։ Չպետք ասել։ Չէ, Տիգրան ջան, սրա մասին առաջ հերթին պետք ասել Ժորժին։ Պետք անպայման ասել։ Ուրեմ դրե Տիգրան, չես տեսել։ Այս։ Լավ, մամ ջան, ես գնացի, դուք որոշեք ինչ եք արել։ Տիգրան ջան, ցավը տանեմ, շենքի մոտից շատ հեռու չգնաս, հա բալես։ Եղավ, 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 ջան։ Ալո, Ժորժ։ Հա, Ֆլորա ջան։ Ժորժ, Ժորժ, հենց հիմա արի տուն։ Էստրոպեիս։ Էստրոպեիս ո՞նց գամայքնի, գործ եմ անում։ Ինչ-որ լուրջ բան ա եղել, Ֆլոր։ Բայց Ժոր շատ լուրջ բան ա եղել, բայց հեռախոսով չեմ կարա այդքան ասեմ։ Ժոր շտապարի տուն։ Բայց հիմա ես չեմ կարա գամ այդ Ֆլորա։ Եթե շատ կարևոր չի, մի ժամից նոր գործս բրծնեմ կգամ։ Ժոր ջան, մինչև դու գործդ բրծես, ես էլ այստեղ կբրծնեմ։ Շուտ արա արի։ Լավ, լավ, մի խառնվի իրար, հա։ Հեսա մի բան կմտածեմ կգամ։ Հա, արի։ Եսի կարող ես գիշերվա տեսած երազնա, հը՞։ Կարող ա։ Դրս չոսը։ Հիպա կասի էլի։ Այլուս։ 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 Դե ասը դնանք էտ ինչ հետաքրքիր բան պիտի մեզ ասիր։ Տիկո ես քոնա։ Հա, իմնա։ Աշկիս ես ու լավ դժալու ենք դղերքը։ Հաստատ։ Բայց մի րոպե, Տիկո, ես որտեղից ես կարող եք գողացել ես։ Ոչ ասիր, ավոր, իմ փողերն են, գտել եմ, համ էտ իմա իշ կարոր, ավելավ ասեք, թե որենք գնում։ Առաջարկում եմ, եկեք սկզբից գնանք ինտերնետ կլուբ։ Ինչ ինտերնետ, բաբո, ես խորհուրդ եմ տալի, գնանք ռեստորան, մոտ լավ հաց ուտենք։ Աբոլ, հաստունն է կարաս ուտես, ավել լավ եկե գնանք մանումենտ։ Տղան ճիշտ ասում։ Գնացինք։ Գնացինք։
Ha, Keragin can, hele babim et taza pesen vons tağaya, iş tağaya, lasa tenen kılın. Nader mer pesan çi, bays husuvim şutov gülün. Ba harsanik yepen kanım Keragin can. Ay tığa hiç harsanik. Ne tohtan otanan irar et şüpfen, harsanik imasin het oku mıtazenk. De mi akam tesan şüpfetsin eli heykam. Eşu var ha. Sen hiç azgalım Keragin can. Ay Serur can, esen hin zamanakneri çi, vor harsnu pesan, irar arachi ankam harsaniki zamanak en tesnu. Ha Roza can, es akhmakh inch'a haskanum seri inch bana. Sra amastela mi meshov garia dniu brti. Sa irak ishki masina matatsum, ishki. Paylak es vor gidei seri inch bana, tu vor leir. To ba vor gideir. Առաջիկ կանիկը հարսնիկի ժամանակն չի վրից փախան, հա դե ասա։ Հա, ինչի՞ չգիտես, բայլակ։ Այդ խեղճ աղջիկը վախեցել է, մտածել է որ կարող է այս քիշկեն առաջի ամուսնական գիշերը դնի ու հում-հում ու դիրա։ Ես եմ իրան լարը ոչ թե ինքնա փախը, որովհետև իմացա որ շատ անամոթի մեկն է։ Լավ, արա։ Մի մանթոնգի Սերոժիկ ջան, շուլուխվում ենք։ Հա, Կանիկ ջան։ Լասա տենան։ Ով այդ ջայլը, ով ածուիա, ինչ աշնչում, ինչ արտաշնչում, որ քուչի տղայա, լավ տղեկի ձումը ճանաչում, ու բաբշե ով այն իր կյանքով մեկ։ Հասկանաս, էս ինչ ապուշ հարցեր ես տալիս, ոչ մի բան չհասկացա։ Դու ուզում ասի մի տոն ինքը լավ տղա է, էլի Ռոզա ջան։ Մենք չենք ուզում ցույց տանք, արա, մենք հենց լավ տղա ենք, որ կանք։ Հա։ Դուր է եկավ այդ ջայլը, Կանիկ ջան, թե չէ։ Շատ դուրս եկավ։ Կոյունը շատ ինտելիգենտ, շատ գիրտ, զարգացած, դաստիարակված տղա է, ամենակարևորը շատ համեստ։ Նենց որ շատ եմ հավանել։ Բա փողից ո՞նց է, փողից։ Որա քո խելք ու միտն էլ մենակ փողն է, կտունը չի լի։ Համար թող տենան գլա ինչ խասյատի տղա է։ Մեր զիտային սազում է, չի սազում, ինչ ես է փող, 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 փող։ Դու մի խառնվի, պայլակ, եսի քո համար թուղթուգ իրանել չի է։ Բոն չէ, հետ ճապար, ես զիտային, որ ուզում ես իմանաս, իմ հարազատ էրեխու պես սիրում եմ, իրա ճակատագիր ինչ շատ է հետաքրում։ Դու ոնց որ ասում ալի միած զբաղվի քո աղջիկը, վախպեր ջան, հետո կանցնես մերին։ Հա, Ռոզա ջան, փողոտել է գյադեն։ Նա գյադա չի հասկանաս, երկրորդն է, նա ինքան հարուստ ընտանիքից է, որ կարող է զիտային ապահովել ու զիտայի թորներին էլ հետը ամբողջ կյանքում։ Նրա հայրը 3 հատ ֆիրմա ունի։ Դե ասա կարքին տղա է, էլի ախպեր ջան։ Դրան էլ չեմ ճանաչում, բայց արդեն հարազատ տղուս պես սիրում եմ։ Այ Քերագին ջան, ախը որ այդքան լավ մարդ է, լավ տղա է։ Բա բերեիր, մի հատ մեր հետ ծանոթացնեիր, բա մի հետ տղին չի ասի, լավ սրանք բարեկամներ, հարազատներ չունեն, ինչ տղեկ են, ինչ մարդիկ են։ Համբերի փայլակ, դրա ժամանակն էլ կգա։ Բայց ես ձեր վրա զարմանում եմ, գիտեք։ Ինչի վրա ես զարմանում, Սերյոժիկ, լասա մենք ես զարմանանք։ Այդքան հարցեր տվիք, Ռոզին, մեկը չասեց, այդ զիտան, այդ տղուն հավանում է թե չէ։ Լսի Սերյոժ, այտենց հարց տալ հեջ պետ չի։ Ստեղ Քերագինն է որոշում, ոնց որոշին ենց էլ կլնի, ոնց ասի Զիտան ենց էլ կանի։ Ցավոք սրտի, ատեն չի փայլակ։ Իա։ Այո։ Հետո մի շատ կարևոր խանգարող հանգամանք կա։ Ու այդ հանգամանքը քո աղջիկն է, հասկանաս։ Օ։ Համեստ է։ Հա, համեստ է։ Այն օրը պատահաբար եկել էր մեր տուն, իբր քեզ հետ շատ կարևոր գործ ունի։ Մինչև ես ու Զիտան սենյակից եկանք, ինքը արդեն այդ գորյունին իրենով էր անում։ Հա, բայց ինչ էր արել ամեստը որ։ Էլ ինչ պետք է աներ։ Նստել էր գորյունի մոտ, Զիտայից էր բամբասում։ Ասում էր, որ ամուսնացած բաժանված է, որ երեխա ունի, ու կարծեմ վերջում էլ համարը գրես տվես գորյունին։ Տենը մեզ այդ փչացածին։ Ասա մարդ ունես, գնա մարդուտ վայելիք ու մար հանգիստ։ Ինչ ես ուզում մերպեսուց, արա։ Ես որ ստեղ էլ նեի Ռոզա ջան, դրա թևից կբռնեի ու կշպրտեի փողոց։ Ես էլ նույնը կանեի Փայլակ ջան, բայց ճուզեցի տղայի մոտ ընթարցակվեի։ Բայց սրանից հետո, եթե մյուս անգամ
այդ համեստը իմ աղջկա հեղինակության հետ խաղաց, ես ինձ բան կբերեմ դրա գլուխը, որ հոր հարսանիկը կհիշի։ Յանի դի շնամիկատներ ես անում, որ կնիկ ջան։ Այն նամիկատն եմ անում, որ աղջկա սանձերը քաշես։ Կարմա չի քաշում, քերակին ջան։ Իմ մոտ այն տպավորությունն է, որ համեստը չարիքի մարմնավորումն է։ Հլը միատ հանգստացի արա է, շունգել մեր աղջիկն է։ Դո քո աղջիկն է տիրություն արա, արա, դա ստիրակի, դո մեզ իտայի բախտին կար չկցետի։ Ասի վեր ջարա, համեստի թեման պագեք, սո։ Ես միատ իրա հետ կխոսամ, ոնց որ ասիմա մեր հայրական խորուրդը կտամ, մնացածը ինքը գիտի։ Ոնց թե ինքը գիտի, հա։ Կտենաս, Ռոզա ջան, այդ փչացածը մեր փեսուն Իրանովը անել։ Էպ կախարդ տղա ես, մի բան արա թող համեստը խելոքանա։ Արա, Սերոժ, այդ համեստն էլ հոր նման ճապալի պես, ընդա կաշի է, դրանց կաշին հաստա, դրանց վրա չի ազդու։ Հիմա լսեք, դե ես ձեզ ինչ եմ ասում, ես մեր խոսակցության մասին հանկարծ Զիտան չի մաննա, որ իմացավ հանկարծ կարող է խրտնի ու այդ տղայից հրաժարվի, իբր դուք ոչինչ չգիտեք, հասկացա՞ք։ Հասկացար արա, գլուխդ ես տմտմ բաստում, մեր մեջի բերան բացը դու ես, քեզա վերաբերում։ Ժորտ, բայց ես միատ ավել լավ մեթոդ գիտեմ այդ գանձերը գտնելու համար, որ ամբողջ այգին իզուր տեղը չքանդեք։ Բաբա միանի հոտ ես կաշելու իմանաս, հա կասով, ասվա հոտ ես կաշելու։ Չէ, հոտ չեմ կաշելու։ Ուղղակի հիմա սարկ կա, որ պահում ես հողի վրա, եթե տակը մետաղական բան կա, ձենը հանում։ Ասում ավելի լավ է տեղը գտնենք, նոր քանդենք։ Հանճարը գաղափարը է, Լիպո ջան, ապրես, շատ խելոք բան ասաց այդ ախան։ Հա, գաղափարը հանճարը է, մնում է այդ սարկը գտնենք ու ես գիտեմ թե ով ունի։ Օհ, ճապելը իրենց պատվանում տեսել է։ Բաբա մեր քաչալ կենգուրուն որ մե բան իմացավ, ամեն գանձերը կտանի։ Չէ, մի անանք ստացի դա, ես իրան նենց չեմ ասի, որ ինքը գլխի ընկնի, թե ինչի համար եմ ուզում։ Այլ մի րոպե, այ ախպեր, այդ խի եք համոզված, որ այդ գանձերը անպայման ինչ-որ ժեշտի կամ երկաթից բոշկի մեջ է թաղած։ Հլը մի րոպե, ախպեր, բայն չի մեջ պետք աներ քու խելքով։ Դա հանգիստ կարա փետից յաշիկի մեջ լինի։ Շատ հանգիստ կարողա փայտից արտղի մեջ լինի։ Բա, յանի դենցի բանել կարա էլի։ Հա կարա լինի, դեմ չեմ, բայց կարելի է, չես դու գել, իզուր տեղը այգին չքանդենք։ Աթրադու այգու դարն է չեմ հասկանում, այստեղ խոսկը գնում է հեքիաթային գանձերի մասին, հեքիաթային հարստության մասին, մեն դարում են գանձերի կարծում են… Բարև ձեզ… Ապա մեր գլուխը թերես վեր արեք, կասավատ… Այմատ, ոնց որ ֆաստոմանը լինես… Ֆինց Թամասը… Այդը ֆանտամազը դե դուք եք վա… Ես ոքեր ասեցի թրաշեմ… թղով մնա… Ժողովուրդ, նոր մի քիչ առաջ էդ ինչ հեքիաթային գանձերի մասին էիք խոսում… Ի՞նչ եք ասել գանձերը… Ի՞նչ եք ասել գանձերը… Մենք մեկ-մեկ խոսած ենք։ Բայց դու ով ես որ մենք քո համար մեկ-մեկ խոսանք, հա։ Ես։ Արմի անել հայրն եմ, ով է։ Պապա մի ես հիմա կասեմ դու արմի ինչն ես։ Դու արմի բանես արմի ինչն ես։ Պապա խոպ չասամ։ Ուզում իմ ասեի որ ինքի իմ արմի ես։ Եղունգի թիկյան էլ չարժի։ Ադը չեք սիրում էլի ինձ ո զորով չի։ Բայց քեզ ինչի համար պիտի սիրենք, որ գվիդոն։ Այլա, մի սիրեք։ Բայց ասեք դեռ մի քիչ գանձի մասին էիք խոսում։ Ականջի դա ձեն տվե, գվիդոն, մենք ոչ մի գանձի մասին չենք խոսացել։ Ո՞նց չեք խոսացել։ Գնաժա դուրը բացել, ես ամեն ինչ լսել եմ։ Հա, չեմ։ Հիմա կասեմ քեզ ամեն բան կասեմ, գվիդոն։ Ինչ ասես, ակնիկ պետք ասես, որ առավոտ բավերծրեմ, ասում եմ, բավերծրեմ։ Սուս մնա։ Բաբամ գվինդոնը հոմեզի օտար մարդ չի։ Մերսի մեզ մամջան, հիմա ասա։ Գվինդոն ճան, մանում ես մեծ կնիկ եմ, ես որ կա
վան խոպ չկա։ Ես ուզում եմ իմ ամեն հարստությունս, ամեն գանձերս, այն թորանս ու ծորանը կտակեմ, ով որ ինձ լավ նայի, դա։ Ահա ու զահարում արկես կաչան շուն, դե իմա թող ու ռադ էլի ես դեից։ Հա լավ գնում է։ Հայվան, հայվան։ Մալատ ես պայց կես տատի, ես տարիքում ուղերդ հազարիտակ աշխատումա։ Բյա, ում մեծ մղմենա, որ ուղերը հազարիտակ չաշխատի։ Քեզի չի գաբուրի ջան։ Դու ես այ հոգնած։ Հա բալես պապանա։ Հասկացա։ Մոռացել եմ որ մենակ են գնում քեզ բալես չասել։ Ես գլուխը թրաշել ես, հա? Բաչենք շնորհավորելու գվիդուն ջան։ Պետքա որ։ Մի պարտադիր, պարտադիր գլուխդ։ Աբա ուժեղ չխփես։ Վայ, հագիստ եղի ուժեղ չեմ կտծնի, բայց երեք անգամից է։ Իքի որ։ Պետքա պետք գլուխդ դի։ Ես հուրի համար։ Օխ։ Կախի գլուխդ, ես համեստի համար։ Այ։ Ես Որպեսի, ես ինչ եք կատարում եստեղ։ Ոչ մի բան, գարսև են ձեզյան, ուղակի պապայիս հետ խաղում ենք էլի։ Պապայի, ես եմ խնամի ճան, գլուխը սուղակի թրաշել եմ։ Պապան գլուխը թրաշել է, ես շնորհավորում եմ, կաղի գլուխը։ Ուզմես արմյադել դու կտացրուխ, գարսև են ճան։ Չէ։ Չէ կտացրուխ։ Չէ, շատ շնորհակալ եմ, ես չեմ ուզում։ Բայց անարմար բան ստացվեց, հիմա գարսևանը մեր մասին ինչ կմտածի։ Գլուխդ գվիդոն։ Ես էլ, էլի համեստի համար։ Գվիդոն։ Դիտեք հաջորդ սերիայում։ Հլոր, սենց մեծ փող կորցնողը հանգիս չի նստի, ու իմ անգած այդ փողն ա մանգալիս, ու շուտով շուխուրը կնգնի շենքով մեկ։ Что случилось? Ոչ մի բան, ջան։ Понятно. Князь, քեզ վրա բարկացել ա, երբ տեսել ա, որ դու ես ակուստով տուն ես ներս մտել, դա։ Ում ջան, բարկանալը մեղմ ասված։